Մի օր մի մեծահարուստ սևագրավ մտնում է ռեստորան։ Նա նկատում է այնտեղ նստած մի սպիտակ ագրավի։ Ուզենալով նվաստացնել նրան իր տարբերվելու համար, դիմում է մատուցողին։ Ես հյուրասիրում եմ այս սրահում գտնվող բոլորին։ Լավագույն ուտեստներն ու խմիչքները բերեք բոլորի համար եւ հաշիվը գրեք իմ վրա։ Բացի այնտեղ նստած սպիտակ ագրավից։ Մատուցողը կատարում է պատվերը։ Բոլորը սկսում են ուտել ու խմել։ Շնորհակալություն։ Սև ագրավը կատաղում է։ Նա նորից է պատվիրում ամենաթանկարժեք ուտեստները բոլորի համար, շեշտելով. Բոլորին տվեք ինչ ուզում են, բայց սպիտակ ագրավին ոչինչ։ Շնորհակալություն, բարեկամ։ Մատուցող, ի՞նչ է սա։ Այս սպիտակ ագրավը գիժ է, թե հիմար։ Ես բոլորին հյուրասիրում եմ, իրեն ոչ, իսկ նա ինձ շնորհակալություն է հայտնում։ Ոչ, պարոն, նա գիժ չէ։ Պարզապես նա այս ռեստորանի տերն է։ Հիշեք, ձեր թշնամիների ջանքերը հաճախ կարող են դառնալ ձեր հաջողության աղբյուրը։